Բույսերը ըստ իրենց օգտակարության։ Կիտրոն։ Կիտրոնը հնագույն ժամանակներից օգտագործվել է ժողովրդական բժշկության մեջ։ Ամասիացին գրել է. «Եթե կիտրոնի հյութը քսեն երեսին, պեպեները կգունաթափվեն։ Սրտխառնոցի դեպքում թող կիտրոն ուտեն, կանցնի»։ Կիտրոնը հագեցնում է ծարավը, սթափեցնում է հարբածին, նպաստում է մարսողությանը, օգնում է թունավորումների դեպքում։ Անգինա։ Կերեք օրը մեկ կիտրոն կեղևի հետ միասին։ 3 թեյի գդալ կիտրոնի հյութ լուծեք 10 թեյի գդալ եռացրած ջրում։ Կատարեք ողողումներ։ Աթերոսկլերոզ, նախնական փուլ։ Խառնեք 50 մլ կիտրոնի հյութ, մեկական ճաշի գդալ գազարի և կաղամբի հյութեր։ Խմեք 150 մլ օրը 2-ից 3 անգամ, շարունակեք 15 օր, ընդմիջեք 2 շաբաթ և կրկնեք բուժումը, կատարեք տարին 2 անգամ։ Բրոնխների ասթմա։ Մաքրեք 2 միջին չափի սխտոր։ Սխտորի քելուկը խառնեք 5 հատ կեղևով մանր կտրատած կիտրոնների հետ։ Խառնուրդը 5 օր թրմեք 1 լիտր եռացրած ջրում։ Քամեք հումքը, մզեք։ Խմեք մեկական ճաշի գդալ օրը 3 անգամ ուտելուց 20 րոպե առաջ։ Փորկապություն։ 50 գրամ սև շլորի չիրը 15 րոպե թրմեք 200 մլ եռացրած ջրում։ Քամեք, խառնեք 100 մլ կիտրոնի հյութի հետ, խմեք 100 մլ նախաճաշից 1,5 ժամ առաջ։ Կարդիոնևրոզ։ Խառնեք կես թեյի գդալ կիտրոնի քելուկը, 200 մլ բաց գույնի մեղր, 20 հատ ծիրանի մանրացրած սերմ։ Խմեք մեկական ճաշի գդալ նախաճաշից և քնելուց առաջ, շարունակեք 1 ամիս։ Մետեորիզմ։ Խառնեք 1 ճաշի գդալ կիտրոնի հյութ, 1 թեյի գդալ կոճապղպեղի փոշիացած արմատ, քառորդ թեյի գդալ աղ։ Խմեք օրը 2-ից 3 անգամ ուտելուց առաջ, վերոգրյալ չափաբաժնով, շարունակեք 10 օր։ Հևող։ Աղացեք 5 հատ միջին սխտոր։ Խառնեք 250 մլ կիտրոնի հյութ և 500 գրամ հեղուկ մեղրի հետ։ 10 օր թրմեք տաք ապակե տարայի մեջ։ Խմեք 2-ական թեյի գդալ օրը 2 անգամ նախաճաշի և ընթրիքի ժամանակ, շարունակեք 2 շաբաթ։ Լարինգիտ։ Խառնեք 100 մլ կիտրոնի հյութ և 200 մլ մեղր, հասցրեք եռման ջերմաստիճանի, անջատեք կրակը, թրմեք 1 ժամ։ Խմեք մեկական ճաշի գդալ յուրաքանչյուր 5 ժամը մեկ, շարունակեք 1 շաբաթ։ Հաճախակի կրկնվող արյունահոսությունը քթից 1 ճաշի գդալ կիտրոնը լուծեք 1 ճաշի գդալ նախօրոք եռացած սառը ջրի մեջ, օրը մեկ անգամ լվացեք քթանցքները, շարունակեք 2 շաբաթ։ Մրսածություն։ Խառնեք 25 մլ կիտրոնի հյութ, մեկական ճաշի գդալ կոնյակ, մեղր, ազնվամորու մուրաբա։ Խառնուրդը լուծեք 200 մլ տաք ջրում, խմեք քնելուց առաջ։ Արևայրուք։ Խառնեք կիտրոնի հյութ և ձիթապտղի յուղ, ներմերսեք արևահարված մասերին կամ դրեք թրջած և վիրակապեք։